Բարի երեկո, սիրելի բարեկամներ, սիրելի հարազատներ, հարգանքներ ձեզ։ Հերթական անգամ ուղիղ եթերի միջոցով փորձելու եմ այսօր իմ տեսակետները արտահայտել վերջին օրերի Նիկոլ Փաշինյանի կողմից ձեռնարկած, կարելի ասել, աննախադեպ կադրային գլխատումների մասին, որոնց պատճառաբանությունները էլ ավելի տարակուսանք են առաջացնում։ Խնդրեմ հնարավորության սահմաններում հարգելի բարեկամներ, տարածեք այս տեսանյութը և փորձենք միասին վերլուծել, թե ինչ է կատարվել մեզ հետ և ինչ է իրականացնում Նիկոլ Փաշինյանը վերջին 6 տարիների ընթացքում։ Պատական չէ, որ այսօրվա տեսանյութի կամ իմ հաղորդման վերնագիրը ես ավանարկել եմ հետևյալ կերպ գլխատեր սեփական թիմին սեփական դեմքը փրկելու համար, որովհետև սա ուրիշ կերպ բնութագրել հնարավոր չէ, որովհետև 6 տարի առաջ գազ իշխանության Ռոբերտ Քոչարյանին, Սերժ Սարգսյանին համարեց երկրի թիվ 1 կերեկիշները, հանցագործները, Սերժ Սարգսյանին համարեց Հայաստանի ամենակոռումպացված ընտանիքի պարագլուխը, նրա եղբայրներից մեկին թողես ազատ ֆրֆրա Երևան քաղաքում, մյուսին փախցնես երկրից, փեսային փախցնես երկրից, եղբորը նշանակես արդարադատության նախարար, 6 տարի մոլորես դես հասարակությանը վերջում բերես Ռոբերտ Քոչարյանին արդարացնես, Սերժ Սարգսյանին արդարացնես ու մեղավոր կարգես մի քանի դատավորների, նրանց լիազորությունները դադարեցնես, այսօր էլ արդարադատության նախարարին մեկ ամիս առաջ ֆուտբոլի կնդակի նման տշես, այսօր էլ դատե իրավական համակարգի ձախողումների համար մեղավոր սարքես, նշանակես քնչական կոմիտեի նախագահային, հակակոռուպցիոն կոմիտեի նախագահային, բարձագույն դատական խորհրդի նախագահային։ Ինչ է սա, եթե ոչ անճարություն, անկարողություն կամ հստակ նախապես պլանավորված քաղաքական համաձայնություն։ Թող յուրաքանչյուր անձ մտածի իր պատկերացումների և իր կարողությունների սահմաններում։ Այս աստիճան միայն ես կարող եմ արձանագրել, հիմարի տեղ դնել ժողովրդին, այս աստիճանի մոլորեցնել Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, մատաղացու գարդ դարձնել սեփական թիմակիցներին, փորձելով ինչ-որ մեկնարկ տալ 2026 թվականի խորհրդարանական ընտրություններին, խոսում եմ մի բանի մասին, որ դու ամբողջ 6 տարի զբաղված ես եղել պոպուլիզմով, տապալել ես պետական կառավարումը, ձախողել ես քոյս կողմից հրճակված բոլոր բարեփոխումները։ Ընդ որում, ես սիրելի բարեկամներ, ուզում եմ ձեզանից յուրաքանչյուր իմանա, ես այն եզակի քաղաքական գործիչներից մեկն եմ, որ վերջին 3-4 տարիների ընթացքում մշտապես Փաշինյանին քննադատել եմ դատաիրավական համակարգի ձախողումների համար։ Այսօր, պարոն վարչապետ, պարոն Նիկոլ Փաշինյան, դու ինքդ պատասխան տվեցիր, պատասխանեցիր, ինքդ քո այսօրվա քայլերով խոստովանեցիր սեփական ձախողումներդ։ Ընդ որում, ինձ համար որպես մարդ անընդունելի է այսպիսի վարկագիծը, եթե իհարկե համապատասխանում են տեղեկությունները այն մասին, որ նշված պաշտոնյաները աշխատանքից ազատվել են սոցիալական, ուրեմն ինչ-որ ծառայության կողմից մատուցվող էլեկտրոնային հաղորդագրությունների միջոցով, այսինքն դուք SMS եք ուղարկել նշված պաշտոնյաներին, որ դուք այլևս աշխատանքից ազատված եք։ Եթե նշված իրողությունը համապատասխանում է իրականությանը, սա խոսում է մի բանի մասին, որ դուք բացարձակ պատկերացում չունեք պետական կառավարման մասին, որ դուք բացարձակապես թքած ունեք պետական իշխանության առանձին ճյուղերի վրա, որ դուք պետությունը և պետական իշխանությունը պատկերացում եք սեփական սահմանափակ պատկերացումների շրջանակում, որ դուք թքած ունեք պետական իշխանության հեղինակության վրա։ Նիկոլ, դու հավերժ չես, դու Լյուդովիկոս 14-րդը չես։ Ինձ համար իսկապես անհասկանալի է հաշվետվողականության ինստիտուտի իսպար բացակայությունը։ Ես քո բարերն եմ, ձեր բարերն եմ մեջ բերում, ձեր լեքսիկոնից եմ հիմա մեջ բերելու, երկիրը թալանացները։ Հիմա հարց, պատասխան տվեցի, ես ասում եմ չեն տվել, բանակը թալանացները, ձեր բարերն են,
սերմացում գողացող մկանպես, պատասխան տվեցին, չեն տվել։ Հոկտեմբերի 27-ի պատվիրատուները պատասխան տվեցին, չեն տվել։ Մարտի 1-ին ժողովրդին գնդակահարածները պատասխան տվեցին, չեն տվել։ Քաղաքական սպանությունների պատասխանատուները պատասխան տվեցին, չեն տվել։ Իդեպ այս հարցով ես հեսա քիչ հետո ավելի մանրամասն կանդրադառնամ այս հարցին։ Կոռուպցիոներները պատասխան տվեցին, չեն տվել։ Իդեպ սեփական թեմակիցներին գլխատելուց առաջ ես ուզում եմ մեր ժողովուրդը թող հիմա հենց ինքը հետևություններ անի։ Ռոբերտ Քոչարյանի իշխանության տարիներին Ռոբերտ Քոչարյանի աշխատակազմի ղեկավար աշխատած Արտաշես Թումանյանը այսօր ձեր գլխավոր խորհրդականն է։ Ռոբերտ Քոչարյանի իշխանության տարիներին Ռոբերտ Քոչարյանի օրոք, Ռոբերտ Քոչարյանի վերահսկողական ծառայության ղեկավարին, Ռոբերտ Քոչարյանի օրոք հարկային կոմիտեի նախագահին դուք ինքներդ նշանակեցիք արտակարգ իրավիճակների նախարար։ Այդ մարդիկ ավելի լավ էին աշխատում, քան ձեր թիմակիցները։ Եվ ընդ որում սրանք այն մարդկանց քիչ մասն է, որոնց մասին ես թվում եմ։ Արցախը կործանածները պատասխան տվեցին, չտվեցին։ Հազարավոր զոհերի մեղավորները պատասխան տվեցին, չտվեցին։ Ընտրակեղծարարները պատասխան տվեցին, չտվեցին։ Ընդ որում ես մի կետի վերաբերել ուզում եմ սիրելի բարեկամներ ձեր ուշադրությունը հրավիրել։ Նիկոլ, դու չէիր, որ հրապարակներում անընդհատ խոսում էիր, որ երբևէ Հայաստանի Հանրապետությունում ընտրակաշար բաժանած կամ ընտրակեղծարարությամբ զբաղվող յուրաք որևէ սուբյեկտ չպետք է մասնակցի ընտրությունների, ընդհանրապես այդ քաղաքական ուժերի գործունեությունը ընդհուպ պետք է կասեցվի, դադարեցվի կամ ընդհանրապես այդ ուժերը պետք է չեզոքացվեն։ Դու կատարել ես այս թված այդ խոստումը, դու կատարել ես այդ խնդիրը, դու ժողովրդի հետ ազգի ես եղել, դու լուծել ես այդ հարցը, դու իսկապես ապահովել ես նորմալ ազատ թափանցիկ արդար ընտրությունների անցկացումը։ Հաջորդը, Հայաստանի ամենակոռումպացված ընտանիքի անդամները պատասխան տվել են, թե ոչ։ Գիտեք ինչ, ես այսուհետ սա երևի իմ ամենավերջի արձագանքն է լինելու այդ կատեգորիայի անցած։ Ես որպես մարդ եմ էլի ուզում քեզ ասել, երբ որ Սերժ Սարգսյանի գործով հրապարակվեց արդարադատության արդարացման դատավճիռը, դու որպես մարդ, դու որպես Հայաստանի գործադիր իշխանության ղեկավար, անկեղծ եմ ասում, դու ինչ զգացողություն ես ունեցել, դու քեր ուժեղ ղեկավար ես համարել, որ քո իսկ գնահատում Հայաստանի ամենակոռումպացված ընտանիքի պարագլուխը քո իսկ ղեկավարած երկրի դատական համակարգի կողմից արտարածվում է։ Կամ նույնիսկ, երբ որ դու այդ քաջությունը, համարձակությունը կամ ազդվությունը կունենաս, կհայտարարես, թե դիշ մեղադրանք էիք առաջադրել Սերժ Սարգսյանին, այդ մեղադրանք առաջադրողները ընդ որում, պարոն վարչապետ, Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազնը, իսկ նախաքնություն իրականացնող մարմինը Հայաստանի Հանրապետության քնչական մարմինն է, կոնկրետ դեպքում եղել է հատուկ քնչական ծառայությունը, հետո վերանվանվել է հակակոռուպցիոն կոմիտեի։ Այդ դու երբևիցե հաշվետվություն պահանջել եք կամ խնդրել եք, ինչպես այսօր եք խնդրել որոշ անձանց ազատվելու, խնդրել եք ձեզ տեղեկացնել, թե ինչ մեղադրանք էիք առաջադրել Սերժ Սարգսյանին, որ Երևան քաղաքի առաջին հայցյան ընդհանրության քրական դատարանը արդարացրել է այդ մարդուն։ Ու հիմա այսօր այդ մարդիկ դատավորները մեղավոր են, քնչական կոմիտեի նախագահը մեղավոր է, գլխավոր դատախազը, չգիտեմ, մեղավոր է, թե չէ, բոլորը մեղավոր են, բացի քեզանից։ Լավ, այս գյուղացիները, մեր գյուղացիները կամ շարքային քաղաքացիները կամ իրավաբանությունից չհասկացողները կամ այլ մասնագիտություն ունեցողները կարող են տեղեկություն չունենա Փաշինյան։ Եթե դուք ուզում եք ասեք դատա իրավական համակարգի պատասխանատուները Վահե Ղազանյանն են, քնչական կոմիտեի նախագահն են ու հակակոռուպցիոն կոմիտեի նախագահն են, լսեք, այլևս չի հաջողվելի խափել մեր ժողովրդին, ինչքան կարելի է։ Սիրելի հարազատներ, սիրելի բարեկամներ, Հայաստանի Հանրապետության դատա իրավական համակարգի թվով 2 պատասխանատուներ կամ պատկերավոր ասած իրավապահ համակարգի Հայաստանի Հանրապետության սահմանադրային իրավական կարգավորումների լույսի ներքո թիվ 1 հիմնական պատասխանատուն դա երկրի գլխավոր դատախազն է, որը բացառիկ սահմանադրական առաքելություն ունի քրեական հետապնդում հարուցելու դատախազությունն է։ Այսինքն դուք դատախազությունից գոհ եք հիմա,
են մնացած մարմիններից դժգոհեք։ Այսինքն երկրում վարվող քրական քաղաքականության տապալման հիմնական մեղավորը, պատասխանատուն պետք է լինի գլխավոր դատախազությունը, այդ սուբյեկտից, այդ կազմակերպությունից դուք գոհ եք, բայց այն մնացած մարմիններից դժգոհ եք ու արդյունքը նա է, այն ինչին մենք այսօր ականատեսենք։ Չգիտեմ, հաջորդը, երկրորդը, դատական համակարգի պատասխանատուն, դա բարձրագույն դատական խորհուրդն է։ Նախ իրավական տեսանկյունից խնդիր կա, եթե պարզվի, որ դուք SMS հաղորդագրության միջոցով հորդորել եք կամ խնդրել եք Կարեն Անդրասյանին թողնել, սա սահմանադրական կարգի տապալում է։ Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ բարձրագույն դատական խորհուրդը, նրա կազմը, նրա ղեկավարը, դրանք բացարձակապես անկախ մարմիններ են, ոչ մի գործադիր իշխանության ղեկավար որևէ իրավասություն չունի, որևէ այդ հիմնարկի, այդ կազմակերպության ղեկավարին կամ որևէ անդամին խնդրելու, որ նա հրաժարական ներկայացնի։ Նույնը հակակոռուպցիոն կոմիտեի նախագահի մասին է խոսքը։ Հակակոռուպցիոն կոմիտեի նախագահը նշանակվում է կառավարության կողմից համապատասխան մրցույթում հաղթելուց հետո։ Եթե պարզվի, որ այդտեղ խնդիր կա, դուք էլի կխախտել եք Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը։ Ու այս ֆոնի վրա խոսել արդարությունից, իրավական պետության փիլիսոփայությունից պարզապես անհասկանալի է։ Սիրելի բարեկամներ, հաջորդը, դուք չէիք, որ ասում եք, Արցախյան պատերազմի ժամանակ դավաճաններն են եղել, 5-րդ շարասյունն է եղել մեղավորը, որոնք հանգեցել են մեր պարտությանը։ Ես խնդրում եմ, սա պատվի ու արժանապատվության խնդիր է։ Դուք կարող եք ցույց տալ 1-5-րդ շարասյան ներկայացուցիչի 1 դավաճանի, որի պատճառով մենք պարտություն ենք գրել։ Լավ, ինչքան կարելի է մեր ժողովրդի այդ քրոնիկ պոպուլիստական ձեր բարերով ասեմ, կտերով համոզել եւ փորձել տպավորություն ստեղծել, որ մի օր սա է մեղավոր, մի օր նա է մեղավոր։ Ուր են պետությունից թալանված միլիարդավոր դոլարները։ Դուք էիք խոսում 18 թվականին, որ 14-ից 30 միլիարդ ԱՄՆ դոլար է Հայաստանից ցանվել դուրս։ Մեր պետական պարտքը ձեր իշխանության գալուց հետո ձերից բարերով Հայաստանի ամենակոռուպացված պարագլուխ Սերժ Սարգսյանի կողմից ձեզ հանձնված իշխանության ժամանակահատվածում եղել է 6 միլիարդ ու կես պետական պարտքը։ Դուք հասցրել եք 13 միլիարդ մեր երկրի պետական պարտքը։ Հիմա դուք կարող եք ասել ձերից բարերով այդ թալավազ գումարներից ինչքան եք վերադարձրել եւ մուտք արել Հայաստանի Հանրապետության պետական բյուջե։ Դուք կարող եք ներկայացնել հաշվետվություն, ներկայացնել այդ դուրս գաք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, ասեք, իմ 6 տարվա կառավարման ընթացքում ես թալանված գումարներից այսքանը վերադարձրել եմ մեր ժողովրդին։ Եվ այս ամենը գիտեք ինչ արդարացում ունի։ Ցավոք սրտի, ձեր հազարավոր ֆեյքերի կողմից, ձեր հազարավոր վճարովի, այսպես ասած, ստատուս գրողների կողմից, խեղճ Նիկոլն ինչ անի, այդ բոլորը Քոչարյան ու Սերժն են արել։ Լավ, բավական չէ թաքնվել նախկին իշխանությունների հետևում, ձեր սեփական ձախողումները արդարացնել նախկին իշխանություններով, իսկապես բավարար չի։ Կներեք, ներողություն եմ խնդրում սիրելի բարեկամներ, բայց այս կարգի էշի տեղ դնել հայ ժողովրդի հնարավոր է մի դեպքում, եթե մեր ժողովուրդը այս աստիճանի հանդուրժողական վերաբերմունք դրսևորեր այս իշխանության նկատմամբ, եւ ինձ համար իսկապես անհասկանալի է, որն է պատճառը, որ մեր ժողովուրդը այս աստիճանի հանդուրժողական վերաբերմունք ունի այս իշխանության նկատմամբ։ Ես 3-4 տարիներ շարունակ ասել եմ, այս իշխանության գոյության հիմնական գրավականը այն վախն է, որ նախկին իշխանությունները կվերադառնան։ Այս առումով ես խնդրում եմ, մեր ժողովուրդը պետք է հստակ գիտակցի, նախկին իշխանությունների վերադարձի որևէ ռեսուրս գոյություն չունի սիրելի հայրենակիցներ։ Մենք պետք է կարողանանք հստակ գիտակցել օրինական ընտրությունների դեպքում նախկին իշխանությունների որևէ սեգմենտ որևէ ռեսուրս չունի վերադառնալու իշխանության։ Հետևաբար Նիկոլ Փաշինյանը վախեցնում է ձեզ։ Եվ մենք պետք է կարողանանք իսկապես դուրս գալ այս թակարդից, կարողանանք իսկապես ձևավորել որակապես նոր ընդդիմություն, որակապես նոր քաղաքական ուժ, որը կհավակնի հաղթել գործող իշխանությանը։ Ես տեսնում եմ նպաստավոր բոլոր նախադրյալները,
Պարզապես այն վախը, որ արկա է այսօր, Նիկոլ, ձեր ամենամեծ ձեր իշխանության կողմից մեծագույն ամենամեծագույն հարվածը, որ դուք հասցրել եք մեր ժողովրդին, քաղաքական դաշտի նաև այս աստիճանի բարոյան լեկումն ու բարոյան զրկումն է։ Մենք տեսեք, թե ովքեր են հավակնում այսօր քաղաքական դաշտում դերակատարություն ունենալ։ Մենք տեսեք, թե ովքեր են խաղի կանոններ փորձում ստեղծել։ Մենք տեսեք, թե ձեր իշխանության ժամանակ ովքեր են հավակնում քաղաքականության մեջ լրջագույն դերակատարություն ունենալու։ Որպես մարդ եմ էլի ասում, դուք չեք ամաչում դրա համար։ Դուք չեք ամաչում այս ստեղծված իրավիճակի համար։ Լսեք, սիրելի հարազատներ, սիրելի բարեկամներ, մի փոքր վրդոված եմ, զուտ մարդկային առումով է ինձ համար այս ամեն ինչ անընդունելի։ Ոնց կարող է պատահի 6 տարվա մեջ 4-5 ոստիկանապետ փոխել, 4-5 պաշտպանության նախարար փոխել, 4-5 ազգային անվտանգության ծառայության տնօրեն փոխել, 2-3 ազգային ժողովի նախագահ փոխել, 2-3 պետական վերահսկողական ծառայության ղեկավար փոխել, քաղաքական կոմիտեի նախագահ փոխել, բարձրագույն դատական խորհրդի կազ փոխել, բարձրագույն դատական խորհրդի նախագահ փոխել, վերջում պարզվել, որ այդ բոլորը մեղավոր են, միակ հրաշք անմեղ սուրբ մարդը Նիկոլ Փաշինյանը։ Ինչպես կարող է այդպես լինել ժողովուրդ? Լավ, կարելի է սթափվել, կարելի է հասկանալ, որ այս մարդու վարած քաղաքականությունը այսպիսին է, որ այս քաղաքական ուժը պարզապես ձախողել է, ինչպես իրենք են ասում, քցել են իրենց ոտքերին այն ծանրությունը, որի տակ մտել են։ Այո, դուք եկաք իշխանության շատ լավ լոզունգներով, մեր ժողովուրդը ձեզ իր ուսերի վրա բերեց, իր գլխի վրա բերեց մեր ժողովուրդը ձեզ, ինչ արեցիք 6 տարվա մեջ, դուք ինչ եք արել? Դուք ուժեղացրել եք Հայաստանի Հանրապետությունը, դուք մեծացրել եք մեր բանակի մարդունակությունը, դուք ապահովել եք մեր տարածքային ամբողջականությունը, դուք ավելի եք ամրապնդել մեր պաշտպանական համակարգը, ինչ եք արել? Վերջիվերջո գալու է, չէ՞ հաշիվ տալու ժամանակը, Նիկոլ, եթե քեզ թվում է, որ դու Լևոն Տեր-Պետրոսյանից ուժեղ ես, եթե քեզ թվում է, որ դու Ռոբերտ Քոչարյանից ուժեղ ես, եթե քեզ թվում է, որ դու Կարեն Դեմիրճյանից ու Վազգեն Սարգսյանից ես ուժեղ, եթե քեզ թվում է, որ դու նույնիսկ Սերժ Սարգսյանից ես ուժեղ, քեզ խաբել են, ձեզ խաբել են ձեր սեփական թիմակիցները, ձեր սեփական հազարավոր ֆեյքերը։ Չի կարելի վերջիվերջո ամեն ինչին վերջ կա, ամեն ինչին չափ կա, չի կարելի։ Ձեր ամենամեծագույն առավելությունը գիտեք որն է, պարոն Փաշինյան, մնացած բոլոր քաղաքական գործիչներից, որ դուք ներքին կարմիր գիծ չունեք, ոչ մի արքելակ չունեք, ոչ մի սկզբունք ձեզ համար չկա, դուք կարող եք ամեն օր, չգիտեմ ինչպես բնութագրեմ այդ բառը, պատրել, նետել են բոլոր սկզբունքները, որի համար պատրաստ էիք 3 կյանք տալ, կուրս կծեցել։ Ձեր կադրային քաղաքականության մասին, պարզապես, չգիտեմ, մի հատ նայեք ձեր շուրջը, մի հատ տեսեք, թե ովքեր ով է համալրել ձեր ազգային ժողովի խմբակցությունը։ Իհարկե առանձին անատեր կան, ես չեմ ասում բոլորի մասին, խոսքը չի կարող լինել, բայց ընդհանուր առմամբ դուք պարզապես խաթարել եք խելացի մարդկանց բնականոն գործունեությունը, դուք ապականել եք քաղաքական դաշտը, դուք ոչնչացրել եք առողջ են հատիկները, ստեղծել եք մեկ մարդու երկիր և այդ մեկ մարդը դուք եք, Նիկոլ Փաշինյան վարչապետ, Նիկոլ Փաշինյան ազգային ժողովի նախագահ, Նիկոլ Փաշինյան ԲԳԿ-ի նախագահ, Նիկոլ Փաշինյան բոլոր նախարարությունները, դուք իջել եք ընդհանուր վարչական շրջանի ղեկավարի մակարդակին, ել չեմ ասում համայնքների փոքր համայնքների ղեկավարների մակարդակին, դուք ձեր ամբողջ բանը գործը թողած ինչ-որ տպավորություններ եք ստեղծում ձեր անձնական տիրույթներում, ինչ-որ հրապարակումներ անելով։ Լսեք, այդտենց ես կարող եմ զբաղվել, մնացած քաղաքական ուժերը կարող են զբաղվել, երկրի գործադիր իշխանության ղեկավարը այլ օրվա գրաֆիկ ու օրակարգ պետք է ունենա։ Ումից եք դժգոհում? Ես անկեղծ պետք է զարմանամ, երեք չեմ այսօր կառավարության նիստում, երբ որ դուք այդպես խոսում եք ինչ-որ համբերության բաժակը լցվելու մասին, խոսում եք ինչ-որ ձեռառնոցի մասին, դուք ում եք ձեռառնում, դուք ում եք ձեռառնում 6 տարի, դուք ում համբերության բաժակի մասին եք խոսում? Բա ժողովրդի համբերության բաժակը ինչպես է լսվել? Բա որ այդ մարդի, որ այսօր շնորհակալություն եք հայտում ձեր հաղորդագրությամբ, անուրանալի ներդրում են ունեցել մեր պետականության
ամրապնդման գործընթացում ինչու եք ազատ, ինչու եք խնդրել շնորհակալություն խնդրել ազատելու եւ որպեսի նրանք ազատման մասին դիմում գրեն։ Ի վերջո մենք որպես քաղաքացիներ իրավունք ունենք իմանալ, պարոն վարչապետ, այդ մարդիկ ինչու են ազատվել։ Կոնկրետ ԲԴԽ նախագահ Կարեն Անդրեսյանը ինչու է ազատման դիմում գրել։ Դա ինչքանով կապ ունի արդարադատության նախկին նախարարի ազատման հետ։ Եվ ընդհանրապես ինչ կապ ունեին այդ մարդիկ կամ իրենց գլխավորած գերատեսչությունների գործունեությունը, ինչպիսին է դու գնահատում, կամ հակակոռուպցիոն կոմիտեի նախագահի, կամ քննչական կոմիտեի նախագահի։ Ի վերջո ձեր հետևությունները որոնք են, ասեք նա հասկանանք։ Որոնք են, ես 4-5 տարի քննադատել եմ ձեր կառավարությանը, ձերից բարհերճակած բարեփոխումները ձախողելու համար, ասելով, որ դուք արձանագրել եք 0 արդյունք, 0, 0 արդյունք։ Հիմա հարց առաջանում։ Ի վերջո որևէ մեկը պետք է պատասխան տա։ Իսկ ես ասում եմ հետևյալը, Նիկոլ, ուզում եք 10 հատ ներքին գործերի նախարար փոխեք։ Հակակոռուպցիոն կոմիտեի նախագահի փոխեք, ԲԴԽ-ի ամբողջ կազմը փոխեք։ Դա ինձ հիշեցնում է կկվի պատմությունը, որ կկուն անընդհատ բունը փոխում է, ինչ որ տհաճոտի պատճառով, բայց չի ուզում համակերպի, որ այդ տհաճոտը ոչ թե բնից է, այլ սեփական անձից։ Դուք ինքներդ փոխվելու խնդիր ունեք, ձեր կառավարման ոճը, ձեր պատկերացումները պետականության մասին, ձեր պատկերացումները Հայաստանի շուրջ այսօր ձևավորված անվտանգային միջավայրի մասին, ձեր պատկերացումները Հայաստանի ռազմավարական ապագայի մասին, հակոտնյայ մեր ժողովրդի մեծամասնության պատկերացումներին։ Ձեզ չհաջողվեց դառնալ այն առաջնորդը, ով կարող էր փոխել ժողովրդի զարգացման հունը։ Ձեզ չհաջողվեց իրագործել մեր ժողովրդի նվիրական ծրագիր երազանքները։ Ձեզ չհաջողվեց իսկապես օրակարգ բերել այնպիսի քաղաքական ծրագիր, որը կարող էր Հայաստանը զերծ պահել քաղաքական, ռազմաքաղաքական կատակլիզմներից։ Նիկոլ, մարդկային օրեն եմ ասում, ինչ եկել ես Հայաստանում քաոս է, ինչ եկել ես իշխանության Հայաստանում քաոս է, Հայաստանում արյուն է, Հայաստանում ընտանիքներ են կործանվում։ Ես անձամբ չեմ ասում, դու մտածված ես այս ամեն ինչը, ըղը, չեմ ուզում այդպես մտածել, բայց ինչ եկել ես քաոս է, հասկանում ես։ Ո՞նց է պատկերացնում դու այս իրավիճակից դուրս գալու։ Դուք մտածում եք, լավ, մի կողմ եմ դնում բոլոր ամեն ինչ, Նիկոլ, ուղղակի անկեղծորեն մարդկանցներին մի հատ վերլուծեք, ձեր փոքր թիմով մի հատ վերլուծեք։ Իսկապես դուք ունակ եք Հայաստանը այս իրավիճակից դուրս հանելու։ Պատկերացնեք, դուք ոչ մի բանի հետ գործ չունեք, ոչ ձախողումների, որ Արցախի տապալման, ոչ խաղաղության ու պատերազմի։ Իդեպ ի՞նչ եղավ խաղաղության հարցը։ Այդ դուք չէիք, որ այս 3 տարի խոստանում էիք 21 թվականին, որ Հայաստանին բերելու եք խաղաղություն, որ անընդհատ այդ քարտեզը ման եք տալիս, ուր է բա մեր 29743 քառակուսի կիլոմետր Հայաստանը, Նիկոլ, ուր է այդ օկուպացված 200 քառակուսի կիլոմետր տարածքը, երբ պետք է վերադարձվի Հայաստանի Հանրապետությանը։ Այդ ձեզ թվում է, որ այդ մի քանի կիլոմետր տարածքը վերադարձեցիք Ադրբեջանին, դրանով դելիմիտացիայի, դեմարկացիայի խնդիրը կարգավորվեց։ Հազարավոր ատես կիլոմետր կա Ադրբեջանի հետ կարգավորելու։ Որտեղից ձեզ մոտ այդ համոզմունքը, որ Ալիևը տալու է մեր հողերը, որտեղից ձեզ, ուր է բաց ձեր խոստացած խաղաղությունը։ Կոռուպցիա։ Ես աշխարհում չգիտեմ մի երկիր, որի գործադիր իշխանության ղեկավարը կարող է անընդհատ խոսել կոռուպցիայի դեմ պայքարից, ու այդ երկրում որևէ կոռուպցիոներ չպատժվի։ Մարդկանորեն ես ուղղակի որպես քաղաքացի ձեզ հորդորում եմ, լսեք, դուք այլևս սպառել եք որևէ անգամ, այլևս որևէ կերպ կոռուպցիայի դեմ պայքարի խոսելու լեգիտիմությունից ախորպես մի խոսացեք, էլի մի խոսացեք ու վերջ, մի խոսացեք։ Պետական կառավարումը, ես քիչ առաջ խոսում եմ, դուք կարող եք, դուք մի հատ դուք ինքներդ ներքին մի հատ ինքներդ ձեր համար հաշվետվություն ներկայացնեք, որ ձեր պետական կառավարման արդյունավետության մասին։ Վերջերս ես ուշադրությամբ ուսումնասիրեցի, նաև լսում էի նաև ազգային ժողովում Անդրանիկ Քոչարյանի նախագահությամբ այդ կազմակերպված խորհրդարանական լսումներին, որոնք
առնչվում են հենց այդ իրավապահ համակարգին։ Ձեր իսկ թիմակիցների, առանձին ներկայացուցիչների այդ հանդուկը, պահվածքը, գիտեք ինչով է պայմանավորված, գիտեք ինչով է դա կարելի է պայմանավորվել։ Առաջին, որ խորհրդարանական ընդդիմություն գոյություն չունի, ոչնչացված է, ընդ որում, Նիկոլ, իմացեք, եթե խորհրդարանական ընդդիմությունը ոչնչացված է, գոյություն չունի, այդ չի նշանակում, որ դուք հզոր եք, այդ չի նշանակում, որ դուք ուժեղ եք։ Իմացեք, ուժեղ իշխանությունը այն դեպքում է առկա, երբ որ առկա է ուժեղ ընդդիմություն։ Միայն ուժեղ ընդդիմության գոյության պայմաններում է իշխանությունը ուժեղ, որ իր կզակին անընդհատ զգալով ուժեղ ընդդիմության շունչը, նա ավելի լավ կաշխատի։ Ինչ արեցիք, ոչնչացեցիք, փոշիացեցիք ամբողջ ընդդիմադիր դաշտը, ընդդիմադիր դաշտի առաջին պլան բերեցիք գրեթե բոլոր տեսակի կասկածելի հեղինակություն ունեցող անձանց, որ դուք իշխեք, որ դուք անընդհատ գաք ամեն շաբաթ մատ թափտաք այդ մարդկանց վրա, ու դուք ձեզ թվում է դուք լավություն եք արել Հայաստանի Հանրապետությանը, ձեզ թվում է դուք լավություն եք արել սեփական քաղաքական թիմին, դուք դրանով ընդամենը արագացնում եք սեփական քաղաքական գահավիժման գործընթացը։ Ի վերջո հասուն մարդիկ եք, ես հորդորում եմ ձեզ, դուք ձեր թիմով մի հատ նայեք ձեր անցած 6 տարիների հետագիծը, իսկապես թե դուք ինչ վարկանիշ ունեիք, հիմա ինչ վարկանիշ ունեք, սրա մասին է խոսքը։ Պետական կառավարման այսպիսի գահավիժում ես պարզապես չեմ պատկերացնում, պետական ինստիտուտների տոտալ վարկաբեկում, հեղինակազրկում, ազգային խորհրդանիշերի պղծում, գիտեք ինչ, եթե դուք իսկապես ունեիք ֆունդամենտալ ծրագրի ընտանիքի ընկալումը, պետության ընկալումը, բանակի ընկալումը, եկեղեցու ընկալումը, պետություն հասարակություն հարաբերությունները, պետություն եկեղեցի հարաբերությունները, բանակ հասարակություն հարաբերությունները արմատապես վերափոխելու, կամ ձերիս բարերով ասած 4-րդ հանրապետության մեկնարկը տալու, դա կարելի էր անել գրագետ կերպ, դա կարելի էր անել մասնագետերի միջով, դա կարելի էր անել հասարակության հետ քննարկումների արդյունքում, դա կարելի էր անել երկարատև քննարկումների ժամանակ, պիլոտային ծրագրերի ներմուծման և կիրառման ժամանակ։ Ձեզ թվում է, որ մարդկանց գլուխը ցավում է, պետք է գլխատեք գլուխը, դուք այդպես եք պատկերացնում հարցերի լուծումը, Նիկոլ, բա ուր է ձեր կառուցած բանակը, բա ուր է ձեր կառուցած, դուք 6 տարվա մեջ խնդրում եմ, 6 տարվա մեջ ցույց տվեք, որ դուք մեկ գործարան ձեր օրոք կառուցվել է, մեկ գործարան, հերիք է ժողովրդին միամտցնեք ձեր ասֆալտ փռելով, հերիք է, ազնվությամբ եմ ասում, բավական է, այսինքն Արցախի կորստի ֆոնին, Արցախում արկա 25,000-նոց բանակի լուծարման ֆոնին, այսքան հողային կորուստերի, մարդկային կորուստերի ֆոնին, դուք ասֆալտ էլ չփռեիք, հա Նիկոլ, դուք ասֆալտ էլ չփռեիք, լավ ինչքան կարելի է մեր ժողովրդին հիմարացնել, ինչքան, լավ ի վերջո ես ուզում եմ մարդկանցներին ձեզ մի հատ հարց տալ, այդ ձեր ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը, որ հելնում ասում է 2026 թվին հաղթացենք, մենք երանելի վիճակ ենք, որ սենց ընդդիմություն լինենք, ժողովուրդ, դուք չեք ուզում Հայաստանի Հանրապետությունում լուրջ ընդդիմություն լինի, դուք անընդհատ ուզում եք, որ դուք ձեր ընդդիմությունը դաշնակները լինեն, հանրապետականները լինեն, Ռոբերտ Քոչարյանը լինի, Սերժ Սարգսյանը լինի, որ անընդհատ գաք, այսպես սենց խոսեք ու գնաք։ Չէ, իսկապես էլ անկեղծ եմ ուզում, օրինակ ես ինչքան հիացած եմ Ամերիկայի նախագահական վերջին ընտրությունների ժամանակ, երբ իսկապես դեմոկրատիան դա է, Նիկոլ, ժողովրդավարությունը դա է, եւ ես ուզում եմ հիմա ձեզ հետ միասին քննարկելու ժամանակ, սիրելի բարեկամներ, այս խնդրի մասին ձեր ուշադրությունը հրավիրել, մենք կարող ենք 2026 թվականին ստեղծել մի իրավիճակ, երբ ժողովուրդը օրինական ընտրությունների միջոցով առաջին անգամ պարտության մատնի գործող իշխանությանը։ Նիկոլ, դու պատրաստ ես հոգեբանորեն այդ իրավիճակին, բայց ես տեսնում եմ, որ դու պատրաստ չեք, դուք զգում եմ դες, դու գնում ես Ռոբերտ Քոչարյանի ճանապարհով, չնայած ասեմ, Ռոբերտ Քոչարյանը 10 տարին լրանալուց իհարկե մարտի 1-ի միջոցով, բայց իր իշխանությունը հանձնել է, դու գնում ես Սերժ Սարգսյանի ճանապարհով, ուզում ես քո իշխանությունը հավերժացնես, սահմանադրությունը էլ կփոխեք, չգիտեմ ինչ էլ կփոխեք, բայց կանգ առնել է պետք, այս ամեն ինչը ուզում եմ մի հատ հստակ վերջ-վերջում մի օր գալու է հաշվի տալու ժամանակը։ Եթե դուք այսօր հասել եք քաղաքական օլիմպոս, ժողովուրդ, առաստաղից հատակ հայտնվում են
մեկ ժամում, մեկ օրում եւ հատակին հայտվում են առաստաղից։ Հաջորդը կոռուպցիոնիստները։ Հարյուրավոր անձանց մասին 100 անգամ բացահայտ ասել եմ, արդեն հոգնել եմ։ Ռոբերտ Քոչյանի մասին եք դուք խոսել, արդեն հոգնել ենք։ Սերժ Սարգսյանի մասին ենք խոսել, արդեն հոգնել ենք ասելով։ Միևնույնն է, ինձ համար արդեն իսկ պարզ է, դուք ընդամենը խաղալով մեր ժողովրդին նվիրական զգացմունքների վրա, պոպուլիստական խոստումներով վիժեցեցիք ամենավտանգավոր ինչ արել եք Նիկոլ Դայերը, որ դուք ջարդեցեք մեր ժողովրդի հույսը, մեր ժողովրդի հավատը սեփական ապագայի նկատմամբ, սեփական պետության վրա։ Հաշվել եք, քանի մարդ է գնացել Հայաստանից ձեր կառավարման ժամանակահատվածում։ Հաշվել եք, ինչ տեսակարար կշիռ ունեցող մարդիկ են հեռացել Հայաստանից։ Վերլուծել եք, թե ինչու են հեռանում ձեր կառավարման օրոք Հայաստանից։ Վերլուծել եք։ Բանակից եք խոսում, բանակի ազատումներից եք խոսում։ Երբեմն մի հատ ձեր սեփական թիմը նայեք, ձեր սեփական թիմը նայեք։ Հաջորդը։ Բայց ապշած եմ, սիրելի բարեկամներ, ապշած եմ այս վերաբերմունքից։ Նիկոլ, մարդկանորեն եմ ասում, սեփական թիմակիցների հանդեպ չի կարելի այսպես վարվել, չի կարելի ու վերջ։ Վերջի մերջում մարդկանց հետ դուք ճանապարհ եք անցել, նրանց հետ պատասխանատվություն եք կիսել կամ չկիսել։ Դուք նաև շատ վտանգավոր ական եք դնում հաջորդ պաշտոնյաների տակ, որոնց վաղը նշանակելու եք այդ պաշտոններին։ Այդ մարդիկ ահ ու դոհ սրտներում ամեն առավոտ, ամեն վարկյան իրենց հեռախոսին են նայելու, հանգարց չստանան համապատասխան հաղորդագրություն, որ իրենք աշխատանքից ազատվել են։ Դուք մի հատ հաշվել եք, այս տարի քանի հոգու եք աշխատանքից ազատել։ Ի դեպ, ինչ եղավ, այն քնչական քաղաքաշինական կոմիտեի նախագահին էիք ազատել, այս տարի ինչ որ դպրոցում հունվարին ցնցուղ էիք պտտաստում, չէ՞, դպրոցաշինությունը, խոստացել էիք 5 տարվա մեջ 500 դպրոցում մանկապարտեզ կառուցել, ինչ եղավ, Նիկոլ, 3 տարին անցել է արդեն, կարող եք մեր ժողովրդին ցույց տալ ձեր կառուցած 500 դպրոցից ու եկեղեցիներից քանիսն է այսօր պատրաստ, քանիսը 2026 թվականի ընտրությունների մասին։ Պարզապես ապշած եմ, որ մեր ժողովրդի մոտ հիմա քարոզ է տարվում ձեր առանձին ֆեյքային ստորաբաժանումների, ձեր առանձին թիմի ներկայացուցիչների կողմից, որ դուք արդեն հաղթել եք, որ ձեր դեմ խաղ չկա, որ, չգիտեմ, այլ ընտրանք չկա, սելի ժողովուրդ, սա մեծագույն վիրավորանք է մեր ժողովրդին։ Այսինքն ուզում եք ասել Նիկոլ Փաշինյանի ցենկում Հայաստան չկա, եթե չլինի Նիկոլ Փաշինյանը, Հայաստանը չլինի, եթե չլինի քաղաքացիական պայմանագիրը, Հայաստանը կկործանվի, լուրջ եք ասում։ Չէ, լուրջ, դուք իսկապես լուրջ մտածում եք, որ դուք այն անփոխարինելի քաղաքական թիմն եք, որը այլ ընտրանք չունի Հայաստանում։ Մի ծիծաղացեք եւ մի էլ ավելի ողբերգական ասեք մի իրականությունը։ Ես այս եթերով ուզում եմ դիմել անձամ ձեզ, Նիկոլ Փաշինյան, որտեղ ձեր թիմում ուրիշ անձ օբ դժբախտաբար, դժբախտաբար դուք ոչնչացել եք բոլորին, ոչնչացել եք, սեփական դիմագիր չունեցող զանգված եք դարձրել։ Ձեզ թվում է ձեր թիմում կա երկրորդ մարդը, որը կարող է ձեզ հակադրվել, սեփական կարծիք ունենալ, եւ ես ասում եմ մեծագույն ողբերգությամբ, սա լրջագույն խնդիր է, լրջագույն։ Այս առումով ուզում եմ, որ դուք գիտակցեք մի բան, այդ խիզախությունը դրսևորելու եք 2026 թվականի ընտրությունների ժամանակ, ապահովելու ազար արդար թափանցիկ ընտրություններ։ Ձեր միակ առաքելությունը, որը կարող է քիչ թե շատ, քիչ թե շատ հետագա պատմության պրիզմայով այլ կերպ գնահատվել, նա է լինելու, որ եթե դուք ապահովեք ազատ ընտրությունների իսկապես միջավայր եւ օրինական ընտրությունների միջոցով պարտվեք ու իշխանությունը հանձնեք ձեզ հաղթած քաղաքական ուժին։ Ես խորապես համոզված եմ, որ այս քաղաքական հաշվեքշրի պայմաններում, այս իրավիճակում ինչի համար մեր ժողովուրդը ձեզ պետք է ընտրի, Նիկոլ, ինչի համար, այդ որ արձանագրած արդյունքի համար դուք պետք է երրորդ անգամ ընտրվելու հավակնություն ունենաք։
Պարզապես ուզում եմ դուք ինքներդ ձեզ հաշիվտա, դուք էդ ինչ եք արել մեր երկրի հետ, մեր պետության հետ, էդ ինչ արդյունք եք ապահովել տնտեսության ոլորտում, գյուղատնտեսության ոլորտում, արդյունաբերության ոլորտում, տրանսպորտի ոլորտում, ձեր քաղաքապետը գիտի, որ դուք կամ դուք, չնայած այս վերջերս մի քանի անգամ տեսել եմ արդեն այն աստիճանի ավտոշարասյունով եք անցնում, որ ուղղակի գերազերը Ռոբերտ Քոչարյանն ու Սերժ Սարգսյանը, բայց ձեր քաղաքապետը չի տեսնում այս Երևան քաղաքի խցանումները, այս խայտառակ խցանումները, այս տրամադրություն փճացող խցանումները, դուք ինչ ծրագիր եք պատրաստում այս խցանումների դեմը առնելու համար կամ որոշակյունն թեթևացնելու համար? 6 տարվա ընթացքում մի հատ էստակադա կառուցել եք, Երևան քաղաքում մի հատ մեծ ճանապարհ կառուցել եք այլընտրանքային, լավ չի կարելի անընդհատ խաբել, լավ քարոշական տեխնոլոգիաներին տիրապետում եք, ձեր անցած ճանապարհը դա տալիս է ձեզ այդ հնարավորությունը, բայց ինչքան կարելի է հիմա այդտեղ դնել ժողովրդին? Քաղաքական դաշտի ամայացումը ձեր ամենամեծագույն մեղքերից մեկն է, որ դուք չուզեցաք, որ դուք չստեղծեցիք նպաստավոր միջավայր արժանապատիվ պայքարի համար, ձեզ արժանի եւ ձեզանից ավելի հեղինակավոր ընդդիմություն ունենալու համար։ Սա մեծագույն ձեր, այսպես ասեմ, հանցագործ քայլերից մեկն է եղել մեր ժողովրդի նկատմամբ, եւ դուք քաղաքական դաշտի առաջին պլան բերեցիք այն մարդկանց, դուք ձեր գործունեությամբ ու անգործությամբ, ձեր ոգևորությամբ, ձեր հորդորներով, որ ունենք այն, ինչ ունենք։ Հայաստանի Հանրապետության սիրելի քաղաքացիներ, սիրելի բարեկամներ, ես խորապես համոզված եմ, որ այսպես երկար շարունակվել պարզապես հնարավոր չէ։ Այլ կերպ ասած, գործող իշխանությունը ձախողել է եւ տապալել է Հայաստանի կառավարումը։ Ես դժբախտաբար եմ արձանագրում սա։ Միայն ճշտամին կարող է ուրախանալ, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունը ձախողվել է, Հայաստանի իշխանությունը տապալվել է, Հայաստանի իշխանությունը չի կատարել ժողովրդին տված խոստումը եւ երկիրը կանգնեցրել է լրջագույն մարտահրավերների առաջ։ Նիկոլ Փաշինյանին չհաջողվեց լուծել Արցախի խնդիրը, Նիկոլ Փաշինյանին չհաջողվեց լուծել խաղաղության խնդիրը, Նիկոլ Փաշինյանին չհաջողվեց լուծել Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորման խնդիրը, Նիկոլ Փաշինյանին ոչ միայն չհաջողվեց կարգավորելու հստակեցնել Ռուսաստանի հետ հարաբերությունները, այլև ավելի վատ, Նիկոլ Փաշինյանին հաջողվել է ավելի բարդացնել, սրել, վատարացնել։ Սիրելի բարեկամներ, Նիկոլ Փաշինյանին չհաջողվեց լուծել արմատախինանել քաղաքական կոռուպցիան, Նիկոլ Փաշինյանին չհաջողվեց Հայաստանում արմատախիլանել կոռուպցիան, չհաջողվեց ոչ մի իրական ռեֆորմ ու բարեփոխում իրականացնել, որի համար այսօր նա պատվով հանդես գա ձեր առջև։ Մարդկանորեն խնդրում եմ, պարոն Փաշինյան, Նիկոլ, պարոն վարչապետ, ինչպես ուզում եք, այդպես էլ ընդունեք, կարող եք մի կառավարության նիստում խոսեք ձեր ձեռբերումների մասին, ձեր հաջողությունների մասին, կարող եք? Եթե իհարկե այդպիսի կան։ Սիրելի բարեկամներ, ընդհանուր առմամբ հասարակության ներսում տիրում է հիասթափություն, անտարբերություն, հասարակությունը թքած ունի, կարծեք թե քաղաքական դաշտի վրա, օբյեկտիվորեն, սուբյեկտիվորեն, այն մեծագույն հարվածը, որը հասցվել է մեր ժողովրդին, դա հույսի, վստահության ջարդումն է եղել, որտեղ անցած տարի մենք մասնակցում ենք ընտրական գործընթացների, հազարավոր մարդիկ ինձ գիտեք ինչ են ասել, ասել են Նորիկյան ջան, մենք մեկին էլ ընտրեցինք, տեսանք ինչ եղավ, ասա է պատճառը, սիրելի բարեկամներ, որ մենք հայտնվել ենք մի իրավիճակում, բայց Նիկոլ, ուզում եմ քեզ բարեկամաբար մի հորդոր եմ ասել, մի մոռացի, իդեպ դու մոռացնել ես տվել նախկին մի քանի վարչապետների, ուր է Հովիկ Աբրամյանը, հա Նիկոլ, ուր է Կարեն Կարապետյանը, Տիգրան Սարգսյանը, ուր է? Բայց մի մոռացի, Կարեն Կարապետյանը 2017 թվականի ապրիլ ամսին կայացած խորհրդարանական ընտրությունների ժամանակ գրեթե 70% ձայներ ստացել։ Հա, իհարկե ընտրական շարքը չգիտեմ ինչի միջով է, բայց պայել էին իշխանությունը, բայց դա չխանգարեց 6 ամիս հետո, որ Հայաստանում տեղի ունենար այն, ինչ տեղի ունեցավ։ Հիմա դուք արխային եք, հիմա դուք ձեր ազգային ժողովի նախագահ, ձեր առանձին նախարարներ, ձեր քաղաքական թիմի առանձին ներկայացուցիչներ, ինչպես դու էիր Սերժ Սարգսյանին ասում, կորցրել եք իրականության զգացողությունը, ձեզ թվում է, որ
հաղթել եք 2018-ին, հաղթել եք 2021-ին, հաղթելու եք մշտապես, ընդ որում ու՞մ եք հաղթել, կոռուպցիոնիստերին, ձերից բարերով ասած թալանչիներին, երկիրը կեղեքաստերին եք հաղթել, բայց ես վերջերս գիտեք ինչ եզրահանգման եմ եկել, ինչը ամենամեծագույն ցավն է ինձ համար, Նիկոլ, դուք հաղթել եք հայ ժողովրդին, Հայաստանի Հանրապետությանը, դուք պարտության եք մատնել Հայաստանի Հանրապետությանն ու դուք պարտության եք մատնել հայ ժողովրդին։ Ի վերջո պետք է մտածել վաղվա Հայաստանի մասին էլ։ Նիկոլից հետո էլ Հայաստան կա ժողովուրդ։ Ես խնդրում եմ, ինպես մտածող մարդկանց խնդրում եմ, եկեք միավորվենք, եկեք մի կողմ դնենք ամբիցիաները։ Ես անձամբ ինչ-որ ամբիցիաներ չեմ դրսևորելու, իմ համար սրտի ցավ այսօրվա վիճակը, սևի ժողովուրդ, միավորվենք, համախմբվենք, իսկապես այլընտրանքային քաղաքական ուժ ձևավորենք, իսկապես նոր մտնոլորտ բերենք, իսկապես ստեղծենք և մեր հանրությանը ներկայացնենք որակապես նոր քաղաքական այլընտրանքային ծրագիր։ Այս իշխանությունը հաղթել հնարավոր է, այս իշխանությունը հաղթել հնարավոր է ազնվության, պարկեշտության, անկեղծության, անկաշառության պայմաններում և վճռական լինելու դեպքում։ Ես խորապես հավատում եմ դրան, խորապես հավատում եմ, և մի հորդոր էլ նախկին բոլոր իշխանություններին, և տեսնում եմ նաև դաշտում առանձին անհատների, որոնք իրենց քաղաքական կարիերա ընթացքում տարբեր վայրի վերումներ են ունեցել ու վերջնական արդյունքում ձախողվել են։ Ժողովուրդ, դուք իսկապես չեք հոգնել, դուք չեք կշտացել։ Ռոբերտ Քոչյանը ինչ խնդիր ունի իշխանության գալու հետ, Սերժ Սարգսյանը ինչ խնդիր ունի իշխանության գալու հետ, առանձին քաղաքական ուժեր, որոնք 20-30 տարի քաղաքական դաշտի, այսպես ասած, ջրի երեսին են եղել ու պերմանենտ անհաջողություններ են արձանագրել, ժողովուրդ չեք հոգնել, իսեր Աստծո, հեռացեք հանուն Հայաստանի, հեռացեք հանուն հայ ժողովրդի, փորձեք դաշտը զիջել նոր մարդկանց, որոնք հնարավորինս անխոցելի է, ինչ եք կորցրել, դուք ինչ, դուք Արցախի կորստից հետո ինչ-որ բան եք ուզում գտնեք, դուք Հայաստանի տարածքային ամբողջականության մի հատված կորցնելուց հետո Հայաստանի քաղաքական դաշտում բան եք ուզում գտնեք, դուք այսքան մարդկային կորուստերի ֆոնին ինչ-որ բան եք ուզում գտնեք Հայաստանի Հանրապետության, չեք կշտացել։ Սիրելի բարեկամներ, ես այսուհետ փորձելու եմ, իհարկե ծանրաբեռնվածությունը շատ թույլ չի տալիս, բայց փորձելու եմ պարբերաբար ձեզ հետ միասին կիսվել։ Մենք անընդհատ քննարկումների մեջ ենք, քաղաքական կոնսուլտացիաների մեջ ենք, ժամանակ առ ժամանակ հանդիպումներ ենք ունենում տարբեր քաղաքական գործիչների հետ։ Ես վստահ եմ, որ մենք ունակ ենք, մենք կարող ենք ձևավորել իսկապես որակապես ուժեղ քաղաքական թիմ, որում ներգրաված կլինեն ինտելեկտուալ մարդիկ, մտավորական մարդիկ, Հայաստանի ապագայով մտահոգված մարդիկ, որոնք կարող են իրենց վրա համարձակություն վերցնել ու հայտ ներկայացնել։ Իդեպ մեր մասին եմ ասում, ես էլ ասեմ ու այսօր ավարտենք, մեր կուսակցությունը 2 տարեկան կուսակցություն է, Արդար Հայաստան կուսակցությունը, ընդ որում ասեմ ձեզ, ես առաջկայում հանդես եմ գալու մի սկանդալային, այսպես ասած, աննախադեպ առաջարկությամբ կուսակցությունների մասով, որովհետև որքան հասկացա, տարիներ շարունակ վարկաբեկեցին կուսակցություններին, կուսակցական գործիչներին, քաղաքական գործընթացը վարկաբեկեցին։ Ես առաջկայում հանդես եմ գալու այս կուսակցությունների դերի մեծացման կամ միավորման առումով, բայց ես ուզում եմ մի բան ասել, մենք 2 տարեկան քաղաքական ուժ ենք, մենք դեռևս Հայաստանի Հանրապետությունում, անձամբ ես, իմ ընկերները քաղաքական, իմ թիմակիցները միասին, մենք դեռևս իշխանության գալու հայտ չենք ներկայացրել։ Մենք այո մասնակցել ենք 2021 թվականի արտերտ խորհրդարանական ընտրությունների, լինելով ընդամենը 20 օրվա գրանցում ունեցած կուսակցություն, անլուրջ կլիներ, որ այդ քաղաքական ուժը այդ ժամանակ իշխանություն գալու կամ մեծամասնություն վերցնելու հավակնություն ունենար։ Ես խնդրում եմ, սա նկատի ունենար։ Ես խնդրում եմ նաև մեր այն հայրենակիցներին, որոնք մեզանից ավելին են ակնկալում, մենք 2 տարվա մեջ չենք կարող իրականացնել այնպիսի քայլեր, որոնք կարող էին բերել շրջադարձի, բայց մենք այդ մասին մտածում ենք,
Մենք մտածում ենք մեր նման մտածող մարդկանց հետ իսկապես ձևավորել ավելի ուժեղանալ, շրջադարձային քաղաքական ծրագիր ներկայացնել եւ իսկապես իշխանության գալու հայտ ներկայացնել։ Այ երբ որ իշխանության գալու հայտը կներկայացնենք, այն ժամանակ նոր դրանից հետո մեր քաղաքական գործունեության հաշվի չկմիացվի։ Այ մենք նոր այն ժամանակ հստակ մեր ժողովրդին հաշվետու կլինենք, որ հաջողության հասնելու դեպքում ինչ ենք անելու, անհաջողության դեպքում ինչ ենք անելու։ Այսքանը, սիրելի բարեկամներ, շնորհակալ եմ ուշադրության համար։ Մեկ անգամ եւս խնդրում եմ, որ հնարավորության դեպքում այս տեսանյութը տարածեք։ Ինձ համար մարդկային առումով այնինչ կատարվել է երեկո այսօր անընդունելի է։ Այո, կառավարության կազմում առանձին գերատեսչություններում ղեկավար կազմի փոփոխություններ պետք է պարբերաբար լինեն, բայց ես շատ կարևորում եմ նախ այն մոտեցմանը, այդ փոփոխության ընթացքը, դա էլ քաղաքական մշակույթի բացակայության մասին էր գուժում։ Այս ամենը չէ, նաև պետականաշինության ավանդույթների բացակայության մասին էր գուժում։ Եվ ես հույս ունեմ, որ մենք ձեզ հետ միասին կստեղծենք իսկապես համակարգ, կստեղծենք կարողջացնենք քաղաքական դաշտը եւ այս իշխանությանը իրական այլընտրանք կձևավորենք։ Իմ ամենակարևոր խոսքը հետեւյալն է. այս իշխանությունը սպառել է իրեն, պետք է ձևավորվի որակապես նոր իշխանություն, նոր ընդդիմություն։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները արժանի են ունենալ ավելի լավ իշխանություն, կրթված, ինտելեկտուալ, բարոյապես մաքուր, հստակ քաղաքական ծրագիր ու ռազմավարական մտածողություն ունեցող անձանցից է հարկավոր ձևավորել Հայաստանի վաղվա իշխանությունը։ Ու ես համոզված եմ, որ մենք մեր ժողովրդի ճիշտ աշխատանքի դեպքում կարողանալու ենք բեկումնային շրջադարձային քայլեր անել։ Հարգանք տերս ձեզ, բարի գիշեր, լավ մնացեք։ Առաջիկա օրերի ընթացքում ես եւս ձեզ հետ մեկ այլ թեմայով ուրեմն քննարկում կունենամ, որի մասին նախապես կտեղեկացնեմ։ Հարգանք տերս ձեզ, հարգելի բարեկամներ, բարի գիշեր, բարին ձեզ։ Խաղ, երկինք, մեր երկրին անփորձանք ծառայություն, Հայաստանի սահմանները այս պահին պահող մեր զինված ուժերի բոլոր զինվորներին, անկախ նրանից մի բան կուզենայի ասելու ավարտել, իշխանություն ենք, ընդդիմություն ենք, քաղաքականությամբ զբաղվում ենք, չենք զբաղվում, ես բանակը դնում եմ մի կողմ։ Ինձ համար Հայաստանի Հանրապետության բանակը, զինված ուժերը, զինվորից մինչև սպա, սահմանին կանգնող զինվորից մինչև ճաշարանում վերակարգում ընդգրկված զինվոր, այս պահին ամենաթանկ մարդիկ են, որոնք ապահովում են իմ հայրենիքի անդորը։ Հարգանք տերս ձեզ, սիրելի բարեկամներ, բարի գիշեր, մինչ հանդիպում, շնորհակալություն, ստեսցին։